Բարև ձեզ։ Ես Սևակ Բարսեղյանն եմ, ապրում եմ Լիբանանում եւ որոշեցի կիսվեմ ձեզ հետ իմ կյանքի պատմությունից, թե ինչպես մի երիտասարդ, որ մերժում էր Աստծո գոյությունը, հանկարծ դարձավ Աստվածապաշտ մեկը։ Գիտեք, նախ եւ առաջ ասեմ, եթե ինձ դիտում են այնպիսի մարդիկ, որոնք որ ընդհանրապես Աստծուն չեն հավատում ու մերժում են նրա գոյությունը, ասեմ մի բան, որ նման մեկն է ես։ Ինչը ստիպեց, որ ես դառնամ հավատացյալ, ինչը ստիպեց, որ ես դառնամ մեկը, որը պաշտում է Աստծուն։ Գիտեք, ձեռ էր տալիս ինձ, ուղղակի այսպես ասեմ, ձեռ էր տալիս ինձ, որ ես մերժեի Աստծո գոյությունը։ Ինչու են մարդիկ ընդհանրապես մերժում Աստծո գոյությունը։ Ինչու են իրենք ասում, որ իրենք աթեիստ են։ Ես նույնիսկ կձևակերպեմ այսպես եւ կասեմ, որ ձևացնում են, թե Աստված գոյություն չունի, ձևացնում են, թե մերժում են Աստծո գոյությունը, բայց ես ձեզ ասեմ մի բան, որ ընդհանրապես մարդու ներսում արդեն դրված է աստվածապաշտությունը, ընդհանրապես մարդու ներսում արդեն կա Աստծո գոյությունը, որովհետև մարդը արդեն ինչ որ մեկի կողմից պետք է ստեղծված լիներ, եթե առարկաները, եթե իրերը ինչ որ մեկի կողմից են ստեղծված, ապա մարդն էլ պետք է իր սկիզբը ունենա, ընդհանրապես տրամաբանական չի, որ մարդը ինքնին գոյություն ունեցող բան է եւ սկիզբ չունի։ Եվ այդպիսի մեկն է, որ փորձում էի ուղղակի պնդել, որ Աստված գոյություն չունի։ Ես ասեմ ինչի համար էի պնդում, որ Աստված գոյություն չունի, որովհետեւ ներսս մի ցանկություն կար, որի անունը կարող եմ դնել մեղք։ Ես ուզում էի, որ Աստված գոյություն չունենա, որպեսզի ես կարողանայի մեղքերով լեցված կյանք ունենայի։ Հենց դրա համար է ես ուզում, ինձ ձեռ էր տալիս, որ Աստված գոյություն չունենա։ Դրա համար էլ այն մարդիկ, ովքեր որ ինձ դիտում են, հնարավոր է ձեր մեջ նույնպես լինի այդ ձգտումը, որ դուք կուզեք, որ Աստված գոյություն չունենա, բայց ասեմ ձեզ մի բան, որ մեր ձգտումներից չի կախված Աստծո գոյությունը կամ չգոյությունը։ Եվ ասեմ, այնպիսի բան չի պատահել, որովհետև շատերի կարծիքով մի հետաքրքիր ինչ որ մի դեպք պետք է պատահած լինի կամ դժբախտություն պետք է պատահած լինի, որ մեկը դառնա հավատքի մեջ, ինձ այդ դա չի պատահել, որ դժբախտ բան տեղի ունենա, բայց հետո ուղղորդվեցին այնպիսի դեպքեր, որոնք ամրապնդեցին իմ հավատքը առ Աստված։ Ասեմ մոտավորապես 21 տարեկան է, երբ որ պարզապես ինձ մարդիկ ուղղակի Աստծո մասին խոսում էին, իսկ ես նրանց մերժում էի, ասում էի, որ հնարավոր չի, ես իմ կարծիքն էի պնդում, որովհետև իմ ներսում ձևավորվել էր մի կարծիք, որ ուղղակի Աստված չկա եւ ես ուզում էի անել իմ ուզածը։ Բայց ներսում ցանկացած մարդու կա դատարկություն։ Եվ այդ դատարկությունը մարդը ուզում է լցնել։ Ես նույնպես ուզում էի այդ դատարկությունը լցնել։ Երբ որ հասնում ես մի բանի, թվում է քեզ թե այդ դատարկությունը լցվեց, բայց դու հետո տեսնում ես, որ այդ դատարկությունը երբեք չի լցվում, ընդհանրապես ընդհակառակը ավելի է խորանում։ Բայց երբ լցվեց այդ դատարկությունը, երբ որ Աստված մտավ իմ ներսը, երբ որ Աստծո մասին լսելով փորձեցի իմ գաղափարները խոնարեցնել աստվածային գաղափարների առաջ, հենց այդ ժամանակ տեղի ունեցավ այն ինչ որ տեղի ունեցավ, այսինքն կարծես ես բազմած լինեի գահին ու իմ գահը այն ժամանակ, երբ որ զիջեցի Աստծուն, այդ ժամանակ սկսեց փոխվել։ Գիտեք, այդ դատարկ տեղը հնարավոր չի զբաղեցնել դրամով, հակառակ սեռի ներկայացուցչով, որովհետև տղամարդիկ ձգտում են կանանց, կանայք ձգտում են տղամարդկանց, մտածում են, երբ որ հասնեն, այդ ժամանակ այդ դատարկ տեղը կլցվի, բայց հնարավոր չի այդ դատարկ տեղը լցնել, որովհետև Աստված է ստեղծել այդ տեղը մարդու ներսում, որ հենց ինքը զբաղեցնի այդ տեղը, որովհետև դա է մարդու երջանկությունը։ Գիտեք, բոլոր մարդկանց պես ես նույնպես փորձում էի հաճույքներ վայելեի, տարբեր բաներ, բայց գիտեք հետաքրքիրն ինչն էր, որ չէի փորձել Աստծուն իմ մեջ ունենալու հաճույքը։ Բոլորը մերժում են վախենալով, որ եթե մենք Աստծուն ընդունենք, կմերժենք այն հաճույքները, որոնք որ մեր կյանքի իմաստն են։ Ես էլ էի այսպես մտածում, բայց չէ որ ես չէի փորձել աստվածապաշտ լինելու հաճույք, այսինքն Աստծուն
իմ մեջ ունենալու հաճույքը։ Փորձեցի, ասեցի, դե լավ, չմերժեմ այս մարդկանց, ովքեր որ ինձ պատմում են Աստծո մասին, փորձում են համոզեն, որ Աստված կա, Աստված այսպիսին է, քաղցր է եւ այլն։ Փորձում եմ ես իրենց համոզեի, որ այդպիսին չէ, որովհետեւ ինձ համար իմ մեղքի կյանքը ավելի քաղցր էր ու հրաշալի էր, քան թե այն ինչ որ ինձ առաջարկում էր։ Բայց ինձ մի խելացի առաջարկ եկավ, որ փորձիր այս մեկն էլ, եթե դուրդ չգա, եթե չհավանես դա, մերժիր, հետո դարձիր քո այն ճանապարհին, որով որ դու արդեն քայլում ես։ Ես փորձեցի այդ ճանապարհը։ Հետո ես տեսա, որ Աստվածաշնչում գրված է մի բան, որ կուզեմ այս խոսքը ձեզ ասել, որ գրված է այսպես. ճաշակեք եւ տեսեք, թե որքան քաղցր է Աստված։ Գիտեք, քաղցր բան կերած կլինեք։ Քաղցր բան ուտելուց հետո, եթե ավելի քաղցր բան, ավելի համով բան ես ուտում, դրանում համոզվում ես, չէ, սա ավելի լավն էր, քան թե նախորդը։ Այն որ ասում են համը բերանս մնաց։ Իրոք համը բերանս մնաց։ Դու չես փորձել, դու փորձել ես մենակ քո փորձածները, դու փորձառու ես մենակ քո փորձառությունների սահմանի մեջ, բայց դու փորձառու չես Աստծուն ունենալու փորձառության մեջ։ Դրա համար ես ուղղակի քեզ առաջարկում եմ Աստվածաշունչ բացես ու կարդաս։ Ինչպես որ տվեցին ինձ Աստվածաշունչը բացեցի, վախեցա, ասի այս գիրքը հնարավոր չէ կարդալ եւ հասկանալ։ Բայց փորձեցի կարդալ, տեսա շատ իմաստուն բաներ։ Սկզբում ինչ որ խելացի բաներ ես տեսնում կամ հակասություններ ես տեսնում այս կյանքի հետ, բայց հետո տեսնում ես, որ այդ հակասությունները ավելի իմաստուն բաներ են, քան թե այն ինչ որ դու ժամանակի մտածում էիր։ Սկսում ես ինչ որ ժամանակ սխալներ գտնել Աստվածաշնչի մեջ, միգուցե սա մարդն է գրել։ Ես էլ սխալներ փորձեցի գտնեմ Աստվածաշնչի մեջ, ինչպես շատ անգամ շեշտում եմ, ասում եմ Աստվածաշունչը այդ սխալների մեջ գտավ։ Ու ես զգացի, որ իմ մեջ պարուրվեց այն սերը, որ ես փնտրում էի, պարուրվեց իմ մեջ այն քաղցրությունը, այն մեծագույն հաճույքը, որ իմ մեջ փոխեց ամեն բան, պատկերացումները, գույները փոխեց իմ մեջ։ Պատկերացնում եք, ես գիտեի կապույտ է, կանաչը, բայց ինձ համար լիարժեք գունային համակարգ իմ կյանքի փոխվեց, որովհետև այդ գույները ստեղծող հայտնվեց իմ ներսը։ Գիտեք, նայվածքներս փոխվեցին, հայացքներս, կարծիքներս ավելի ուժեղ սկսեցի նայել կյանքին, թուլությունը գնաց մեջիցս։ Մի ժամանակ, որ կարող էի ծունկի գայի ամեն թուլության առջև, բայց հետո զգացի, որ ես ժայռի վրա եմ կանգնած, իմ ծնկները ավելի զորացան, ես զորացա, հիվանդությունների նայում ես ուրիշ ձևով, չես նայում, որ այս հիվանդությունը եկա, որ ինձ սպանի, ես հավատացի, որ այս հիվանդությունները ինձ համար չեն, Աստված Հիսուս Քրիստոսը վերցրեց այս հիվանդությունները խաչի վրա, դեպրեսիվ մտքերը, հարցակումները, որ գալիս են մտքիդ մեջ, ուզում են քեզ ուղակի մտցնեն թունելի մեջ ու դու թունելի վերջում լույս չես տեսնում, հանկարծ երբ որ Հիսուսն է գալիս ներսդ, այդ թունելի վերջում լույս ես տեսնում, հույս ես տեսնում, կյանքիդ իրավիճակներին ուրիշ ձևով ես նայում, ելքային իրավիճակներով ես նայում, ոչ թե փակուղի իրավիճակներ, այլ դու տեսնում ես իրավիճակներ, որոնք որ փակ են, բայց ունեն դուռ, ոչ թե փակուղի են, այլ ունեն դուռ։ Այս ձև սկսեց իմ հայացքը, իմ նայվածքը փոխվել, կյանքի իրավիճակներին ուրիշ ձևով սկսեցի նայել։ Սա արեց Աստված իմ ներսում։ Ես զգացի, որ ուրախություն ա եկել իմ ներսը։ Այնպիսի մի ուրախություն չէ, որ ժամանակավոր, ուղղակի ժամկետը կարա անցնի հաջորդ պահին, 3 օր հետո, մի ամիս հետո, մի տարի հետո։ Գիտեք, մի ֆիզիկական ինչ որ բան որ լինում է կյանքիդ մեջ, ուրախություն ա գալիս մեջը, բայց այդ ուրախությունը երկար չի տևում։ Այդ ուրախությունը կարճ է տևում, բայց այս ուրախությունը մի պահ կարող է կանգ առնի, երբ որ դու ինչ-որ վիճակի մեջ լինես, բայց ինքը այնքան հաղթահարող ուժ է, նման է մի հորդառատ գետի, որ երբ որ մի արգելք է լինում, պատկերացրեք ինչ-որ մի կոշտուկ է հայտնվել գետի մեջ, այդ գետը կքշի կտանի, հավատացյալի կյանքի մեջ, կյանքի դժվարությունները այդ կոշտուկներին են նման գետի մեջ ընկղմված, որ գետը կքշի կտանի այդ կոշտուկը եւ դու նորից կհոսես, դու նորից կլինես սովորական, քո կյանքով կապրես, ուժդ նորմալ, ուրախությունը տեղը, այնպես որ Աստվածապաշտ կյանքն է իրական կյանքը, որ իմաստ ունի, թե չէ ասում ես լավ, ապրեցինք, սա էլ արեցինք, այն էլ արեցինք, դա էլ չէինք փորձել, սա էլ փորձենք, ասեմ ձեզ իմանաք, ամեն բան փորձել եմ, ամեն մեղքի մեջ գտնվել եմ ես։ Ամեն բանով անցել եմ, ամեն տեսակ
ինչ որ ձեր մտքով կանցնի, գրեթե փորձել եմ ու արել եմ։ Ոչ մի հաճույք, ոչ մի բան չի կարա փոխարինի այն սիրուն, այն հաճույքին կարող եմ ասել, այն հոգևոր հաճույքին, որ ես հիմա զգում եմ Հիսուս Քրիստոսին ունենալով իմ կյանքի մեջ։ Դա գերբնականն է, դա բնականը չի։ Բնականը ժամանակավոր է, գերբնականը հավիտենական է։ Կյանքիդ իմաստը կփոխվի։ Դու գիտես, որ չես ապրի ուղղակի ինչ որ 80 տարի կամ լավ, համարենք մարդիկ երիտասարդել են մահանում 25 տարի, 18 տարի, իմաստը որն է։ Ապրեց գնաց։ Ես քեզ կասեմ, կյանքի իմաստը սա չէ, որ ապրում ենք երկրի վրա։ Սա մի հատ քննություն է, որ անցնում ենք ես ու դու։ Ես քեզ ասեմ, ինչպես որ այս աշխարհի մեջ կա բանդ, անազատություն, որ մարդիկ փակված են ինչ որ հանցան գործելու պատճառով, ես ասեմ, որ նույնպես մարդու կյանքից հետո կա այդ բանտը եւ կա այդ ազատությունը։ Այդ բանտի անունը դժոխք է։ Միգուցե մարդիկ, գիտեք, լուրջ չեն ընդունում, կատակներ են անում դժոխքի դրախտի հետ կապված, բայց ասեմ ձեզ իմանաք, Աստվածաշունչն է խոսում դրա մասին, որ կա այդ դժոխքը, որ մարդը հաշիվ պետք է տա իր կյանքի համար, ինչ արել եւ ինչ չի արել։ Մենակ անելու համար չի, որ դատվում են, չանելու համար են դատվում։ Մենք ինչքան լավ բաներ կարող էինք անել այս աշխարհի վրա, բայց չենք անում։ Ինչքան մարդկանց կարող էինք ձեռք մեկնել, բայց մենք նրանց դուրս ենք հանել մեր կյանքի մեջից։ Մեր ականջները խլացրել ենք, մեր սիրտը խստացրել ենք, որ չլսենք մարդկանց այդ մեզ դիմելը, օգնության ձեռք են մեկնել, մենք մերժել ենք իրանց, բայց մենք էլ ենք Աստծո օգնության ձեռքը, օրհնության ձեռքը մերժել։ Ինքը մեկնել է մեզ կա, չէ, այսպիսի մի հետաքրքիր հասկացողություն կա, նկարներ կան, հեռախոսների մեջ կան այդպիսի բաներ, որ ձեռք են մեկնում, դա Աստծո ձեռքն է։ Մարդուն, որ ինքը մերժել է տարիներ շարունակ, եթե մերժել ես Աստծո ձեռքը, ես քեզ ուղղակի հիմա կոչ եմ անում, ձեռքդ երկարացրու, Աստված քեզ կոչ է անում, որ ուղղակի ձեռքը բռնես, այ երբ որ ձեռքը բռնես, նոր կզգաս, որ կյանքդ կփոխվի, ուրիշ մակարդակի վրա կկանգնես, կզգաս անցյալիդ ու ներկայի տարբերությունը։ Խաղաղության կարիք ունեն մարդիկ, որպեսզի մանավանդ այս օրերում դուրս գան այդ դեպրեսիվ վիճակի մեջից, այդ հոգեկան ծանր վիճակի մեջից, բայց դա կարող է պարգևել մենակ մեր Տերը, մեր Աստված։ Ու ես ձեզ կոչ կանեմ, որ պարզապես ձեր այդ դատարկ տեղի դուռը, այդ դատարկ սենյակի դուռը բացեք եւ այդ դատարկ սենյակը թող լցվի լույսով, եթե խավար է այդ սենյակը։ Գիտեք, միայն Աստված կարող է պատերազմել այդ խավարի դեմ։ Դու չես կարող պատերազմել այդ խավարի դեմ։ Միայն Աստված կարող է իր լույսով լուսավորել այդ խավարը, որովհետեւ դու եթե պատերազմում ես այդ խավար վիճակի հետ, դու չես էլ կարող դուրս գաս այդ վիճակի մեջից, որովհետեւ միայն Աստծո լույսը կարող է մտնել այդ դատարկ սենյակը, այդ խավար սենյակը եւ լուսավորել դա։ Հիշում եմ 2004 թվականն էր, երբ որ առաջին անգամ ինձ սկսեցին Աստծո մասին պատմել եւ ես մերժում էի, հակառակ էի կանգնում, իմ կարծիքն էի պնդում, բայց ի վերջո իմ ներսում այդ պատերազմը որոշեցի հանձնեմ։ Որոշեցի հանձնվեմ իմ կարծիքներով եւ փորձեցի թույլ տալ, որ այդ մարդիկ խոսեն։ Եվ թույլ տվեցի, որովհետև իմ ներսում մի ձայն կար, որ ասում էր, որ այն ինչ որ քեզ հետ խոսում են ճշմարտություն է, որովհետև քո ներսում արդեն ժամանակին, երբ որ դու ծնվել ես, այդ ձայները կան, այդ ձայները մարդիկ փորձում են ասեն խղճի ձայն, մարդիկ պնդեն, որ դա խղճի ձայնն է, որ քո ներսում խոսում է։ Գիտեք, Աստված նաև խոսում է հենց այդ խղճի ձայնով։ Ու ես փորձեցի բացեմ եւ նրանք խոսեն։ Ու տեսա թե ինչքան սեր կա թաքնված այդ խոսքերի ետևում։ Եվ գիտեք, մարդիկ սիրո կարիք ունեն, բոլոր մարդիկ, ինձնից սկսած սիրո կարիքն ունեն եւ այդ սերը փոխեց իմ կյանքը։ Ես տեսա այդ խոսքերի ետևում կանգնած սերը, որ Աստված կանչում է, այդ ձեռքը մեկնած, որ ինձ կանչում է, ասում է արի դեպի ինձ եւ ես կփոխեմ քո կյանքը եւ այդպես էլ եղավ եւ ես նույնպես իմ ձեռքը մեկնեցի այդ մեկնած ձեռքին, որ տարիներ սպասում էր արդեն, ես հոգևորով զգացի, թե ինչպես գրկախ առնվեցի իմ հոր հետ, որովհետև երկար տարիներ ես բաժանված էի իմ հորից, իմ երկնային հորից, իմ Աստծուց, եւ Տերը իր ձեռքը մեկնեց եւ կանչեց, խոսեց ինձ հետ, մենք գրկախ առնվեցինք ու իմ կյանքը լիարժեք կերպով փոխվեց, 180 աստիճան կարող եմ ասել փոխվեց։ Այն ինչի որ ձգտում էի, զգացի, որ դատարկ է, կյանքը անիմաստ է, առանց Աստծո կյանքը փուջ է, պատկերացրեք ինչ կլինի մեռնելուց հետո, ինչ որ դատարկ զգացում, չէ։ Տեսեք, այս մարմինը գոյություն ունի, ֆիզիկական բան է, մաշվող երևույթ է,
Բայց այդ մարմնի ներսում գոյություն ունի այն կյանքը, այս որ երբ որ ձեզ հետ խոսում եմ, դա ես չեմ, այս մարմինը չէ որ ձեզ հետ խոսում է, այլ այն հոգին, որ ապրում է մեզանում, որովհետև հոգին հենց կյանքն է, որը մեր մեջ է։ Հենց դա է, որովհետև մենք գիտենք նույնիսկ ֆիզիկայից գիտենք, որ ոչ մի բան չի վերանում, այլ վերածվում է մի բանից մյուսը։ Նույնպես ես կասեմ ձեզ, որ այս մարմինը կվերածվի մոխրի, բայց այն որ ձեզ հետ խոսում է, ինչի կվերածվի։ Ինքը հենց այն հոգին է, որը որ այս մարմնից դուրս կգա սիրելիս։ Եթե դու ինձ լսում ես պարզապես մի փորձիր հակառակվել ինչ որ մի գիտական փաստ հնարել, որպեսզի հակառակ ուղակի դնես, ասես, բայց ես այսպես չասեցի, այնպես ասեցի։ Սիրտդ բաց պարզապես ուզիր, որ պարզապես Աստված քեզ կպնի ու կյանքդ փոխի, որովհետև դժվար է առանց գերբնական ուժի, շատերը Աստծուն գերբնական ուժ են համարում, ասում են ես Աստծուն չեմ հավատում, բայց մի ուժ կա։ Հենց Աստված է այն ուժը, այն զորությունը, այն գերբնական ուժը, որը ստեղծել է մարդուն։ Ու միայն այդ ուժը կարող էր ինձ անհավատից փոխել, ինձ աթեիստ լինող երիտասարդին, որը որ իր հաճույքներին էր ձգտում, միայն այդ մեկ Աստվածը կարող էր փոխել։ Ու ես ոչ մի օր, ոչ մի վայրկյան չեմ զղջացել, որ Տիրոջը ընդունել եմ, Աստծուն ընդունել եմ, որովհետև Աստված ստեղծել է մարդուն, որ Աստծու ստեղծած կերպարը նմանությունը դրել է մարդու մեջ, որ մարդը երջանիկ լինի, որտեվ մարդը չի եկել այս աշխարհ, որ դժբախտ լինի, որ փնտրտուքի մեջ լինի։ Ես քեզ կասեմ, սիրելիս, դու փնտրտուքի մեջ ես։ Դու միշտ փնտրելու մեջ ես, գտնում ես մի բան ու գիտես, որ այդ գտնելով երջանիկ կլինես։ Տեսնում ես, որ գտար, բայց երջանիկ չես։ Փորձում ես մյուս բանը, գտնում ես դա ու հետո տեսնում ես, որ նորից երջանիկ չես։ Ու հենց այդ դատարկ սենյակը մնում է։ Դա կարա լցնի միայն ու միայն Աստված։ Դրա համար ես քեզ կոչ կանեմ, որ սիրտդ լայն բացես։ Սիրտն էլա, գիտեք, նման մեծ տան, ուր որ կան բազմաթիվ սենյակներ, դու գիտեք սենյակների մեջ կարան լինեն տարբեր բաներ, որոնք մենք չենք ուզի ցուցադրենք այն մարդկանց, ովքեր որ կայցել են մեզ, բայց այդ սենյակը կասեմ բացես Տիրոջ առաջ, որ Տերը մտնի այդ սենյակը, փոխի, ինքը զարդարի այդ քո տունը, այդ ժամանակ կլինես երջանիկ։ Դրա համար խոսք եմ տալիս քեզ, կփոխվի քո կյանքը, եթե դուռդ բացես Հիսուս Քրիստոսի առաջ։ Քեզ առաջարկում եմ ուղղակի սիրտդ բացած աղոթ կանես ինձ հետ ու կանչես Հիսուս Քրիստոսին որպես քո կյանքի Տեր ու Փրկիչ, որ քեզ փրկի։ Գիտեք, բոլորը գիտեն, որ Հիսուսը փրկիչ է, բայց ինչի՞ց է փրկում Հիսուսը։ Կյանքի վտանգներից, տարբեր տեսակ վիրուսներից, վախերից, այո, ես կասեմ դրանցից էլ է փրկում Հիսուսը, բայց ամենակարևորը, որ Հիսուս Քրիստոսը փրկում է մեղքից ու դժոխքից։ Հենց այդ մեղքերն են, որ ստիպում են մարդկանց դժբախտ զգալ իրենց։ Եվ ես կառաջարկեմ, որ աղոթ կանեք եւ Հիսուսը այդ մեղքերը կների այդ աղոթքից հետո, որովհետեւ այդ աղոթքը մաքրող զորություն ունի։ Երբ որ դու կանչում ես Հիսուս Քրիստոսին, Հիսուս Քրիստոսը կգա եւ քեզ կփրկի ամեն վիճակներից, որոնք որ ծանրացել են, որոնք որ պարզապես քեզ ծունկի են բերել։ Դրա համար կխնդրեմ, որ այս աղոթքը հետս անես, որը որ Հիսուս Քրիստոսը գա սրտիդ մեջ, քեզ կփրկի դժոխքից, քեզ կփրկի մահից, քեզ կփրկի ամեն տեսակ վախերից, ինչ որ ուղղակի պարզապես տիրել է այս իրավիճակի մեջ։ Պարզապես աչքերդ փակիր եւ արա այս աղոթքը, որովհետեւ այս աղոթքը Աստվածաշնչից է։ Ես կրկնում եմ Աստվածաշնչյան խոսքերը եւ ես կոչ եմ անում, որ դու էլ կրկնես այս խոսքերը, որպեսզի քո կյանքը փոխվի։ Ասա ինձ հետ միասին. Հիսուս, ես գիտեմ, որ դու կաս։ Ես գիտեմ, որ դու միշտ գոյություն ես ունեցել։ Ես գիտեմ, որ իմ մանկությունից մինչև այսօր իմ խղճի ձայնի միջոցով, տարբեր իրավիճակների միջոցով փորձել ես խոսել իմ հետ, բայց ես մերժել եմ քեզ։ Բայց ես այսօր իմ դուռը բացում եմ, իմ սրտի դուռը բացում եմ եւ ասում եմ. Հիսուս, եկ իմ սրտի մեջ, եկ փոխիր իմ կյանքը։ Ես չեմ ուզում մնալ այնպես, ինչպես որ կամ։ Ես ուզում եմ, որ դու մտնես իմ խավար սենյակները ու լուսավորես այդ սենյակները։ Այո, իմ կյանքի սենյակները խառնի ճաղանջ, խառնաշփոթ վիճակի մեջ են։ Ես ուզում եմ, որ դու մտնես այդ սենյակները։ Ես բացում եմ այդ սենյակները քո առջև, Հիսուս։
Խնդրում եմ, որ մտնես եւ լուսավորես եւ այն ամենը, որ այդ սենյակի մեջ կա, որ քեզ չի պատկանում, լավ բան չէ, դուրս նետես այդ սենյակի մեջից, Տեր։ Քեզ ընդունում եմ որպես իմ կյանքում Տեր եւ Փրկիչ։ Ես հավատում եմ, որ 2000 տարի առաջ մահացար եւ երրորդ օրը հարություն առար, Տեր։ Խաչվեցիր ինձ համար։ Ես գիտեմ, որ խաչը հիմա դատարկ է առանց քեզ, որովհետեւ դու հարություն առար։ Այն գերեզմանը չպահեց քեզ, դու դատարկ թողեցիր այդ գերեզմանը։ Հարություն առար մեռելներից։ Խնդրում եմ, ներիր իմ մեղքերը, մաքրիր ու սրբիր։ Ես հիմա մաքուր եմ ու սրբված քո արյունով, քո խաչով։ Ես ունեմ հավիտենական կյանք, իմ կյանքը 180 աստիճան փոխված է։ Տեր, շնորհակալ եմ քեզ։ Աղոթում եմ, որ ինձ հաստատես ժայռի վրա, որ իմ կյանքը չլինի ավազի վրա։ Օրհնիր ինձ, Տեր, օրհնիր իմ ընտանիքը, օրհնիր իմ ազգը։ Փառք քեզ իմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Այս աղոթքը անելուց հետո ես քեզ ուղղակի խնդրում եմ, չմնաս ու փակվես քո տանը մենակ։ Բաժնեկցիր, խոսա, կիսվիր այս թեմայով նաև ուրիշ մարդկանց հետ, որ լսեցիր։ Վերցու Աստվածաշունչը եւ կարդա, քեզ խնդրում եմ։ Սևով սպիտակի վրա գրված է ճշմարտությունը։ Գնա որևէ մի եկեղեցի, որ հավատում է Աստծուն ու քարոզում է Աստծո խոսքը այնպես, ինչպես որ կա։ Վերցրու Աստվածաշունչը եւ կարդա եւ կյանքդ կփոխվի։ Եղիր օրհնված։ Ես հավատում եմ, որ մի օր միգուցե կլինենք կապի մեջ։ Միգուցե իրար կտեսնենք։ Միգուցե կտեսնենք ու կմոտենաս ինձ ու կասես, գիտես, այն օրվա խոսած այդ թեման, որ դու խոսեցիր, քո կյանքից պատմեցիր, փոխել է իմ կյանքը։ Ես հավատում եմ դրան, որ միգուցե, որովհետև հնարավոր չի, որ պատահական բաներ տեղի ունենան այս աշխարհում։ Միգուցե հիմա վախի մեջ ես նստած ես, կորոնավիրուսից ես վախենում կամ այլ տեսակ բաներից ես վախենում, ուրիշ լուրերից ես վախենում, անընդհատ գիշերներն ես վախենում, վեր ես թռնում, վատ լուրերից ես վախենում, որ ինչ որ մեկը հիմա հեռախոսով կզանգի ու վատ լուր կփոխանցի քեզ, դրանցից ես վախենում, դրանք ֆոբիաներ են։ Միգուցե դրանցից ես վախենում։ Աստված քեզ տվել է ինչ որ մի բան, որ կոչվում է հավատք, որ դու ուղակի վերցնես ձեռքդ այդ հավատքի զենքը եւ հաղթես այդ քո վախերին։ Տերը օրհնի քեզ։ Կհանդիպենք։